այն մարդիկ, ովքեր մերժված են ժողովրդի կողմից, իրենք չեն կարող նման պահանջ ներկայացնել։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում ասաց պաշտպանության նախկին փոխնախարար գեներալ լեյտենանտ ազատամարտիկներ դաշինքի խորհրդի անդամ ազատամարտիկ Գագիկ Մելքոնյանը, անդրադառնալով Գագիկ Ծառուկյանի կողմից կառավարության 100% հրաժարականի պահանջի մասին հայտարարություններին. Եթե ժողովուրդը դուրս գա, պահանջի, որ Նիկոլը հրաժարական տա, Փաշինյանը 1 րոպե չի կանգնի։ Ես համոզված եմ, որ միանգամից հրաժարական կտա, թող այդ մարդիկ ժողովրդի հետ աշխատեն, ժողովրդին ոտքի հանեն, կարող են անել։ Ժողովուրդը հազիվ է դրանցից պրծել, հազիվ է ազատվել, շեշտեց Գագիկ Մելքոնյանը։ Նրա խոսքով հիմա ինչքան էլ ժողովրդի վիճակը ծանր է, հատկապես վիրուսի հետ կապված, միևնույն է, նրանք չեն ցանկանա նախկինների վերադարձը։ Իրենք անընդհատ ուզում են հետ պտտել, բայց չեն կարողանում, նոր ուժեր են սարքում, նոր կուսակցություններ են սարքում, բայց նույնն են իրենք, ոչ մի բանով փոխված չեն, նույն մարդիկ են, նույն կուսակցությունները։ Ժողովուրդը լավ տեսնում է, լավ հասկանում է։ Ժողովուրդը հիմա հասկանում է, մտնում Նիկոլ Փաշինյանի դրության մեջ, չորս կողմից հարձակվում են, այդ մարդու վիճակը հիմա ծանր է, բոլորս էլ տեսնում ենք, բայց ինքը պետք է քայլեր անի, որպեսզի այս վայրահաչությունները դադարեցվեն, ընդգծեց ազատամարտիկը։ Ինչ քայլերի մասին է խոսքը, հարցրինք Մելքոնյանին, ինչ պետք է անի Փաշինյանը, որպեսզի այս իրավիճակը չվերածվի մեծամասշտաբ բողոքի ալիքի, Ծառուկյանի կողմից օգտագործվելով ռեսուրսները։ Ծառուկյանը ռեսուրս ունի, բայց այն ռեսուրսը չէ։ Դա կարող է միանգամից փոխել։ Ժողովրդին հարցրեք Ծառուկյանի հայտարարությունը ոնց են ընդունել։ Փող են տալիս ժողովրդի այդ մի մասին, ինչպես առաջ էին ծախվում, նույնն էլ հիմա։ Նույն ծախվածները հանուն փողի 1-2 բառ են խոսում։ Ես կարող եմ ասել, որ նրանք պետական դավաճանություն են կազմակերպում։ Իրենք եղել են իշխանության մեջ, ինչ են արել այս երկրի ժողովրդի համար։ Թող ասեն, սա են կարել, նա են կարել, իրենց գրպանի վնասով, ոչ թե մի բան արել են, 10 անգամ ավել օգտվել։ Երբ իրենք արել են 10% տվել են ժողովրդին, 90%-ը իրենց են պահել։ Ինչի ժողովուրդը չի տեսնում, չի հասկանում, բոլորն էլ իրենց կաշվի վրա զգացել են դա, վրդովված նշեց ազատամարտիկը, ապա հիշելով նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի այն հայտարարությունը, որ եթե ինքը Ալիևի տեղը լիներ, 3-4 ամիս հետո կհարցակվեր Հայաստանի վրա, ասաց, եթե դու լինեիր Ալիևի տեղը, կկզեիր ամբողջ հայ ժողովրդի դեմ։ Կզած ման կգայիք, հերիք եղավ, բոլ եղավ։ Գագիկ Մելքոնյանը համոզված է, Փաշինյանի ու կառավարության հրաժարականը պահանջող ուժերը փորձում են օգտվել կորոնավիրուսային համավարակով ստեղծված այս լարված իրավիճակից, իրենց քաղաքական շահերն են առաջ մղում ու պայքարում նախկին ռեժիմի վերադարձի համար։ Ամբողջ աշխարհում կա այս վիրուսը, հոմիայն Հայաստանում չէ։ Ինչ սկսել է վիրուսը, հայտարարում են ժողովուրդ, մի հավաքվեք, մի շփվեք իրար հետ։ Ո՞վ է անում, չեն անում, դրա համար էլ այս վիճակն է։ Դուք ո՞վ եք, որ ժողովրդի անունից եք խոսում։ Ժողովուրդը ձեզ ուզում է տեսնել, որ մի հատ էլ ժողովրդի անունից խոսում եք, ասաց մեր զրուցակիցը։ Դաշինքի անդամ Գագիկ Մելքոնյանը նշեց, որ իրենց դաշինքի անդամ ազատամարտիկները, իր մարտական ընկերները կիսում են այս կարծիքը։ Մենք այս կարծիքին ենք, մենք կանգնած ենք պետության ու պետականության կողքին, մենք անհատների կողքին չենք, մեր երկրի համար մենք կյանք ենք տվել, մինչև վերջ էլ տալու ենք։ Ղարաբաղում էլ ընտրություններ եղան, նոր նախագահ, նոր իշխանություն, հիմա տեսնելու ենք, թե ինչքան լավ բան է լինելու այստեղ, ու այդ ամեն ինչը գալու է Հայաստան, առաջ վատն է եկել, հիմա այնտեղ լավն է գալու, համերաշխությունը, միասնությունը, դա ենք սովորելու այնտեղից, ոչ թե պարակտում, տասնյակ տարիներով պարակտում ենք այնտեղից ստացել, հիմա միասնություն կստանանք ու կկարողանանք մեր հակառակորդի դեմ տղամարդավարի կանգնել ու թելադրել, իր խոսքն ամփոփեց ազատամարտիկ Գագիկ Մելքոնյանը։ Ակնկալվում է, որ թերևս օգոստոս ամսին ՀՀ սահմանադրական դատարանը որոշում կկայացնի Ռոբերտ Քոչարյանի գործով։ Դրան զուգահեռ ազգային ժողովը քայլեր է ձեռնարկում ի վերջո լուծելու ՍԴ-ի ճգնաժամը։ Մասնավորապես ազգային ժողովը հունիսի 3-ին առաջին ընթերցմամբ ընդունեց ազգային ժողովի կանոնակարգ, Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրինագծերում փոփոխությունների փաթեթը։ Փաթեթը հեղինակել է խորհրդարանի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանը։ Օրենսդրական փաթեթով առաջարկվում է փոփոխել սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար նախատեսված կարգավորումները։ Առաջարկվում է խորհրդարանին հնարավորություն տալ անհրաժեշտության դեպքում ՍԴ դատավորի ընտրությունները կազմակերպել նաև արտահերթ նիստում։ Ներկայումս գործող օրենքով սահմանադրական դատավորի ընտրություն հնարավոր է կազմակերպել բացառապես ԱԺ Քարորյան նիստում։ Օրենքների նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունվեց 81 կողմ եւ 19 դեմ ձայներով։
Քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանը շատ կարևոր է համարում ՍԴ ճգնաժամի հանգուցալուծումը, մինչև Քոչարյանի գործով ՍԴ-ի որոշում կայացնելը։ Դա կարևոր է այն առումով, որ ՍԴ-ն այսօր չունի լեգիտիմություն եւ չի կարող լեգիտիմություն չունեցող սահմանադրական դատարանը որոշում ընդունել այնպիսի մի հանրային կարևորություն ունեցող հարցի վերաբերյալ, ինչպիսին Ռոբերտ Քոչարյանի գործն է։ ԱԺ-ի միջոցով ՍԴ ճգնաժամի հանգուցալուծումն այս պահին միակ հնարավորությունն է, քանի որ կորոնավիրուսի պատճառով այլևս հանրաքվե հնարավոր չէ իրականացնել, իսկ ճգնաժամային իրավիճակը հնարավորություն չի տալիս երկրում արդարադատություն իրականացնելու ամբողջ ծավալով։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց քաղաքագետը, հավելելով, որ իր ասացի ամենավառ ու թարմ օրինակը Միքայել Մինասյանի գործով վերաքննիչ քրեական դատարանի որոշումն էր։ Սա նույնպես վերագրվում է դատական համակարգի սաբոտաժին և դատավորը ինքն իրենով չի որոշում ներկայացնում, այդտեղ կա համակարգ և այդ համակարգի գլխին կանգնած է սահմանադրական դատարանը, որի վրա դեռևս հույս են դնում նախկինները։ Այս իրավիճակի հանգուցալուծումը բխում է ընդհանրապես հանրային շահից, և դրան հակառակ այս իրավիճակը այս ճգնաժամը կողմնակի էֆեկտները արգելակում են Հայաստանի զարգացումն ընդհանրապես, ընդգծեց Ղևոնդյանը։ ԱԺ-ի «Իմ քայլը» խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանից հետաքրքրվեցինք, կհասցնեն երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունել այս նախագիծը և դրանով ըստ էության լուծում տալ ՍԴ ճգնաժամին, մինչև Քոչարյանի գործով ՍԴ որոշման կայացումը։ Պատգամավորը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ չգիտի, թե երբ է նախատեսվում Քոչարյանի գործով ՍԴ որոշումը, իսկ իր նախաձեռնությունը բնավ կապ չունի դրա հետ։ «Իմ նախաձեռնությունը կոնկրետ նախաձեռնություն է, որն ուղղված է գործող օրենքում առկա թերությունների շտկմանը, թե երբ այն ամբողջությամբ կընդունվի, չեմ կարող ասել, քանի որ այլ նախաձեռնություններ էլ կան, ինչ վերաբերում է նախաձեռնությանը և գործող օրենքին, ապա գործող օրենքի թերությունը այն է, որ այն սահմանում է ժամկետ թեկնածուների առաջադրման ժամկետից հետո, այն դեպքում, երբ ՍԴ դատավորի թափուր տեղի համար թեկնածու առաջադրողը մեկ մարմին է, կամ նախագահը, կամ կառավարությունը, կամ դատավորների ընդհանուր ժողովը, տվյալ դեպքում առաջադրման արհեստական ժամկետ հաշվարկելը իմաստ չունի», ասաց Հովակիմյանը։ «Մեր դիտարկմանը, եթե այս օրենքը ընդունվի, այն հնարավորություն տալիս է ՍԴ-ին գոնե 3 դատավորների թեկնածուներ առաջադրել և ընտրել ԱԺ-ի կողմից»։ Հովակիմյանը պատասխանեց. «Դուք շատ եք առաջ գնում, որպեսզի այդ 3 դատավորի ընտրությունը տեղի ունենա, հարկավոր է, որ նման սահմանադրական փոփոխության նախաձեռնություն լինի, ապա այն ընդունվի նախագահի կողմից, ստորագրվի, ուժի մեջ մտնի, որից հետո նոր թափուր տեղերի համար առաջադրում պետք է լինի և ընտրություն. Այսինքն, դա բավականին ժամանակատար պրոցես է, գործընթացները զուտ օրենքներով պայմանավորված չեն, գործընթացները այլ կոմպոնենտներ էլ ունեն, որոնք պետք է տեղի ունենան, բայց մի բան հստակ է, որ ՍԴ ճգնաժամի հարցը երկար չի մնա արկախված. Այդ ճգնաժամը պետք է լուծվի»։ Վարչապետի թագավարակով վարակվելուց հետո անմիջապես ակտիվացան հենց իր իսկ մեղքով անպատիժ մնացած ազգադավները։ Ստեղծվեց այնպիսի տպավորություն, որ հակահեղափոխության ստարտը տվեց վարչապետի հիվանդության և մեկուսացման մասին լուրով։ Իդեպ, խորհուրդ կտան վարչապետին կրկնակի թեստը անցկացնել այդտեղ և ոչ Արսեն Թորոսյանի միջոցով։ Բժիշկները պնդում են, որ թագավարակի ասիմպտոմ ընթացքի դեպքում անգամ թոքի վրա սպի է մնում։ Ճիշտ կլինի, վարչապետը թոքերի հետազոտություն անցնի ընտանիքի հետ միասին, և եթե պարզվի, որ սպին բացակայում է, ապա կարծում եմ, անվտանգության ծառայությունը շատ արագ պետք է չեզոքացնի վարչապետի թեստ կատարող և դրական եզրակացություն տվող անձանց։ Մի տեսակ երկրում կատարվող իրադարձությունները ինձ հիշեցրին Սովետ Միության ժամանակվա հանրահայտ Պուչը, Գարպաչովի մեկուսացումը Ղրիմում և Ելցինի իշխանության գալը որպես փրկիչ։ Ճիշտ է, վարչապետին լիարժեք մեկուսացնել չկարողացան, փառք տիրոջը, ինտերնետի դարում ենք ապրում, հիմա ակտիվացած վարչապետի հրաժարականը պահանջող ազգադավ Պուչիսների մասով։ «Ուրեմն տեղեկացնեմ ձեզ, որ եթե նույնիսկ աստված երես թեքի հայ ժողովրդից և վարչապետը հրաժարական տա, ապա միանշանակ է, որ դուք իշխանության չեք գա. Ժողովուրդը ձեզ այլևս դա չի թողնի, առնվազն պետք է լինել անմեղ սունակ և իրականությունից կտրված, որպեսզի նման երազանքներ ունենալ. Վարչապետի հրաժարականի դեպքում ժողովուրդը իշխանության կբերի այն ուժին, որը անվերապակ կխոստանա արմատախիլ անել մայր հողից ձեր տեսակը ընդհանրապես ընդ որում, մինչև ձեզ սպասարկված վերջին վարորդը, որը կխոստանա և կիրականացնի երկրում արդարադատությունը, կապահովի պատժի անխուսափելիության սկզբունքը, որը ձեզ անցյալում կատարված հանցանքների մասին խորհելու, այսպես կոչված դարձի գալու համար ժամանակ կտա բանտում, ինչպես օրենքն է նախատեսում.
այլ ոչ թե պատգամավորի կամ նախարարի աթոռին, վարչապետին և իշխանություններին էլ սթափության կոչ անող գեներալին խորհուրդ կտամ վերհիշել 90-ականները, երբ ինքը կատարում էր առաջին քայլերը համակարգում և այն մարդու աշխատելավոճը, ում ամբողջ կյանքում փորձում էր նմանվել։ Պատկերացնում եք ձեր վիճակը, եթե վարչապետի հրաժարականից հետո ժողովուրդը իշխանության բերի այդ տեսակը։ Պատերազմի ժամանակ փորձագետները ամենահագեցած տանկային դիվիզիային 15 րոպե կյանք են տալիս, դուք այդքան էլ չեք ունենա։ Մի կտրեք ծառի այն թավշյա արջուկի ճյուղը, որի վրա դեռ թարած եք։ Այնպես որ սթափվեք ինքներդ և իրարից սոցիալական հեռավորություն պաշտպանելով, պարտադիր դիմակներով, բոլորը դեպի եկեղեցի մոմ վառելու և Աստուծո Նիկոլ Փաշինյանի համար առողջություն և ցմահ վարչապետություն խնդրելու։ Մի բան էլ կարակ խնդրեք Աստուծ, որ վարչապետը երբեք ու երբեք մեզ չլսի, այստեղ են ասել փոխանակ սելը ճռա, սել որն է ճռում։ Չնայած ազգադավեր ջան, մի քիչ էլ գազ տվեք, միգուցե վարչապետը վերջապես մեզ լսի ու ձեր արժանին ձեզ հատուցի։